Հանուն արժանապատիվ, հանուն բարեկեցիկ և հանուն ապահով Հայաստանի, հանուն մեր մեծ հայրենիքի, հանուն Արցախի և Հայաստանի ապագայի, որովհետև ես ասել եմ, որ այսօր ուղղակի ընտրություններ չեն, այսօր ընտրություն է հանուն Հայաստանի լինելու և չլինելու։ Պարոն Վանեսյան, Երևանից խոսում է, որ ընդդիմության նկատմամբ ճնշումներ են գործադրվում, մենք տեսանք ինչպես Հայաստան Դաշնակից Արմեն Չարչյանի ձերբակալությունը թեպետետու ազատ արձավեց, այնպես էլ դուք ահազանգեր հնչեցիք, պատիվ ունեմ Դաշնակի ներկայացուցիչների ձերբակալությունների, խուզարկությունների հետ կապած, նախ ձեր գնահատականը սրա հետ կապած և ասեք, թե այսպահին ինչ վիճակ է ձեր շտաբերում թիմակիցների մոտ։ Իշխանությունը հոգևարքի մեջ է և բոլոր իրենց քայլերը միտված են ընդդիմության դիրքերը թուլացնելու։ Նրանք հասկանում են, որ այլևս երբեք Հայաստանում նրանք վերարտադրվելու կամ իշխանության կազմելու հնարավորություն չունեն։ Ուստի վերջին ճիքերն են գործադրում իրենց իշխանական աթոռներից կարճած մնալու համար։ Պարոն Վանեսյան, հետընտրական ինչ զարգացումներ եք սպասում, առաջին նախագահը չի բացառում բախումներ, դուք ինչ եք սպասում, ինչ կարևոր է։ Ընդդիմությունը չէ դրա պատասխանատուն փաստացի իշխանությունն է։ Ես կարծում եմ, որ որևէ հետընտրական զարգացումներ չեն լինի, որովհետև ընտրությունների արդյունքները կփաստեն, թե Հայաստանում ով է կազմելու իշխանություն։ Դուք հետընտրական ինչ-որ գործողություններ պլանավորում եք, բողոքի ակցիաներ, հանրահավաքներ։ Ես պատասխանեցի այդ հարցին։ Պարոն Վանեսյան, միջազգային ուսումնասիրություններից մեկով ձեր հակառեյտինգը 76% էր, ինչքան ձայն հավաքելու շանսեր եք գնահատում։ Որ ես ծանոթ չեմ և չեմ համարում, որ այդ տվյալները ճիշտ են։ Դա բացարձակ անհիմն պնդումներ։ Պարոն Վանեսյան, այս պահին խախտումներ հայտնաբերել են ձեր թիմակիցները ինչ-որ։ Բազմաթիվ խախտումների վերաբերել ահազանգներ կան, սպասենք, տեսնենք ինչ կլինի։ Սկսած նրանից, որ մեր քվեաթերթիկների վրա կա ինչ-որ նմուշ, սկսած նրանից, որ մեր քվեաթերթիկները չեն տալիս ընտրատեղամասերում մեր քաղաքացիներին, ընտրողներին, սկսած նրանից, որ ուղորդում են դեպի ընտրությունների իշխանական թևի ներկայացուցիչները, մասնավորապես զինվորականների և ոստիկանական ուժերի, ոստիկանության կողմից մեր ակտիվիստների, մեր շտաբների նկատմամբ իրականացվող ճնշումները։ Պարոն Վանեսյան, կոնկրետ որ ընտրատեղամասում չեն տալիս պատիվ ունեմի քվեաթերթիկ։ Ես այս պահին հստակ չեմ կարող նշել, մեր Facebook-յան էջում ամբողջ տեղեկատվությունը կա, խնդրում եմ նայեք։ Երեք ձերբակալվել են մեր Եղեգնաձորի շտաբի ներկայացուցիչները, որևէ հիմնավոր ապացույց ներկայացված չէ փաստաբանական թմին, և ես կարծում եմ, որ դա արվել է բացառապես մեկ նպատակով, 72 ժամ, այսինքն ընտրությունների ընթացքում մեր թիմակիցներին հերվացնելու ընտրական գործընթացներից։ Ընտրությունների ընթացքին որտեղից եք հետևելու։ Հետևելու եմ մեր կենտրոնական նախընտրական շտաբից, ծորապի 70/1 հաստեմ։ Շնորհակալություն։ Պարոն Վանեսյան, կներեք մեկ հարցել, երեք աղմկահարույց ձայնագրություն հրապարակվեց, որտեղ պատիվ ունեմ Դաշնակի 3-րդ համարի թեկնածու Աննա Մկրտչյանի հայրը, Քասախում, այսպես ասում, պարտադրում եմ չգնալ և քվեարկել ԿՊ-ի օգտին, ճնշում էր, հա, այսպես գործադրում, պարտադրելով, դուք ինչ աննախադեպ ձայնագրությունը, չգիտեմ, խեք տենց գնահատական տալիս, կամ աղմկահարույց, որևէ աղմկահարույց բան չկա։ Դուք նորմալ եք գնահատում։ Ես, եթե աննորմալ լիներ, կլինի քրական գործ, կլինեն պատժվողներ, եթե չկա քրական գործ, չկա։ Ես չգիտեմ, ես ձայնագրությունը անկեղծ ասած չեմ լսել, կարդացել եմ լրատվության մեջ,
Եվ որևէ աննախադեպ կամ աղմկահարույց բան չեմ տեսնում դրան։ Այսինքն պարտադրում եմ, ասում եմ ձեզ, պարտադրում եմ, եթե ինչ չեք ուզում, գոնե ասում եմ բալին պետք է։ Վարչապետի պաշտոնը մինչև այսօր բոլոր իշխանական լծակները օգտագործելով պահած կապիտուլանտը երեք առավոտյան մտել էր ուղիղ եթեր, լռության օրը եւ խոսում էր ինչ որ բաների մասին։ Աղմկահարույց եւ աննախադեպը դա է։